Շնորհակալ եմ։ Հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Մեծարգո վարչապետ, առաջիկայում վաղաշաբաթ խոշորացված համայնքում ավականու ընտրություններ են եւ գիտենք, որ կան ուժեր, որոնք ամեն օրենքով չթույլատրված միջոցներ ձեռնարկում են ընտրության արդյունքների վրա ազդելու համար եւ վերջերս էլ այս համատեքստում նախընտրական քարոզարշավին խոչընդոտելու համար ձերբակալվել են Կտրիչ Ներսիսյանի եղբայրը եւ նրա որդին։ Այստեղ արդեն իրավապահների մոտեցումը պարզ է, ես ուզում եի լսել ձեր քաղաքական գնահատականը։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Իմ քաղաքական գնահատականը հետևյալն է, ընտրողների ազատ կամ արտահայտման նկատմամբ ապօրինի ներգործությունները անթույլատրելի են եւ իրավապահները պետք է արձագանքեն բոլոր եւ ցանկացած դեպքերին, անկախ նրանից, թե որ քաղաքական ուժի ներկայացուցիչներն են օրենքով արգելված գործունեություն անում։ Գիտեք, ես այդտեղ նկատի ունեմ իմ քաղաքական դիրքորոշումը տարածվում է բոլորի, այդ թվում մեր վրա, որևէ մեկի վրա եւ այդտեղ չի կարող լինել տարբերակում։ Իրավապահները բոլոր դեպքերում պետք է արձագանքեն եւ պետք է հստակ դա կարմիր գիծ է մեզ համար եւ չի կարող Հայաստանում նման գործընթացները չեն կարող հեռանկար ունենալ։ Իհարկե ցավոք դեռ մենք չունենք մեխանիզմներ եւ մենք վերջին անգամ կոռուպցիայի կանխարգելման խորհրդի նիստում էլ էինք քննարկում, որ այն դեպքերում, երբ որ ընտրակաշառք է բաժանվում կամ դեպքեր են արձանագրվում, մենք չունենք մեխանիզմներ ազդեցությունը բանաձևելու, թե դա ինչ ազդեցություն է ունեցել ընտրությունների արդյունքների վրա, որտեղ օրինակ Գյումրիում մենք տեսանք տենց իրավիճակ, երբ որ ընտրակաշառքի բացահայտված դեպք կար եւ չգիտեմ էլ, բայց այնուամենայնիվ դա զուտ ընտրությունների թվաբանության վրա չազդեց, չնայած ակնհայտ էր, որ ընտրակաշառքը բաժանվել է, չէր կարող թվերի վրա չազդել, բայց հարցն է ինչքան է ազդել։ Եվ այստեղ էլ շատ նուրբ է եւ կարծում եմ, որ այս մեխանիզմների մասին պետք է մտածել, բայց ամեն դեպքում հիմնական գործող անձը այդտեղ պետք է լինեն իրավապահները, ովքեր կարողանան հայտնաբերել եւ միջոցներ ձեռնարկել ընտրակաշառքի եւ նմանատիպ դրա նման առնչվող հարակից բոլոր դեպքերում։ Արձագանք ունեք։ Շնորհակալ եմ։ Վերջ ուզում եի ավելացնել, այստեղ մնում եմ ավելացնում, որ հաջողություն մաղթենք մեր տեխնատուին Արգիշտի Մեխակյանին, բայց նաև այս ուղղությամբ պետք է աշխատենք, պարոն վարչապետ, կաշառքի հիմքով ընտրությունների վրա ազդելու հարցում։ Ես ինքս էլ եմ մտածում պարոն Ալեքսանյանի հետ, գուցե ինչ-որ նախագծով հանդես գանք։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։